Գիտե՞ք, որ Վինսթոն Չերչիլի ամենահայտնի լուսանկարի հեղինակը հայ է։ Այո, նա Յուսուֆ Քարչն է։ 1941 թվականն էր, պատերազմ։ Չերչիլը ելույթ էր ունենում Կանադայի խորհրդարանում։ Ելույթից հետո նրան առաջարկում են լուսանկարվել։ Նա համաձայնվում է, բայց դժկամությամբ, ասելով՝ դուք ունեք 2 րոպե։ Չերչիլը նստում է, սիգարը բերանում ու թարս չափում է 33-ամյա լուսանկարչին։ Առաջին կադրը ձախողվում է։ Քարշը խնդրում է հանել սիգարը, ասելով, որ ծուխը խանգարում է։ Չերչիլը մերժում է։ Եվ այդ պահին երիտասարդ լուսանկարիչը մոտենում է ու ասում. «Ներողություն եմ խնդրում», ու սիգարը հանում է նրա բերանից։ Չերչիլը զայրացած դեմքով նայում էր տղային, երբ լուսանկարչական ապարատը չքկաց։ «Դու նույնիսկ գազազած առյուծին կարող ես հանդարտեցնել լուսանկարելու համար», հետագայում այսպես է ասել Չերչիլը Քարշին։ Այս լուսանկարը եղավ Քարշի հաջողության գրավականը ու հայտնի մարդ դարձրեց։ Շատերի կարծիքով լուսանկարչին հաջողվել էր Չերչիլին պատկերել այնպիսին, ինչպիսին նա ընկալվում էր մարդկանց գիտակցության մեջ՝ հզոր։ Եվ այսօր էլ աշխարհը Չերչիլին հիշում է հենց այս կերպով։